Alejandro Casonaiți arnere cangnați în Mahanum, piesi nercațiman, Aracina Hahat, Pilisi, Petros Adamian, Ian Van Peta, Canhecagan Dramatica, Cantadrona, Nodor Dumbaze, Ian Van Patani, Hanisa de Sitadroni, Bemum, Hanisa de Sitasin, Hansnet, Noemberic Sanierechin. Ai sorban nercațiman, Bemadrele, Tatroni, Irtasar de Rasan, regisor, Gagic Melcumiana. Սա իր 7-րդ ներկայացումն է, եթե չեմ սխալվում։ Պետք է ասեմ, որ արդեն ժամանակն է, որ թատրոնում սկսեն գործել երիտասարդ ռեժիսորները, մենք ունենք նաև 5 ուսանող ռեժիսորներ, որոնք հաջորդ տարի կավարտեն Երևանի թատերական ինստիտուտի ռեժիսորական բաժինը, կվերադառնան թատրոն։ Եվ դուք կտեսնեք երիտասարդ հերթական ռեժիսորների նոր բեմադրությունները։ Բեմադրական հարուստ ավանդույթներ արձանագրած մարդկային հարաբերությունների հոգեբանական խորքերը փորելու հնարավորություն դրամադրող ճանաչված թատերագիր Գագիկ Մելքումյանի նոր մեկնաբանությունը ուշագրավեր մի քանի առումներով։ Ներկայացումը մեզ մոտ, եթե ես չեմ սխալվում, բեմադրվել է 70 թվականներին, 70-71 թվականներին, խաղացել են ուրեմն 2 մեծ դերասաններ, Վրաստանի ժողովրդական և Հայաստանի Հանրապետության դերասանուհի մեր շատ սիրելի և ճանաչված Էմմա Ստեփանյանն էր խաղում, և Վրաստանի և Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ Դորի Ամիրբեկյանը, և ես այս վերջի տարիներին անընդհատ երազում էի, որ կարողանամ աշխատեմ իմ ավագ սերնդի հետ, և հենց դրա համար էր որոշեցի վերցնել այս գործը և բեմադրել իմ 2 ավագ գործընկերոջ համար։ Պիեսն առաջին անգամ բեմադրվել է 1957 թվականին Սունդուկյանի անվան ազգային ակադեմիական թատրոնում, անվանի դերասան Գուրգեն Ջանիբեկյանի թարգմանությամբ։ Այսօր ադամյանցիների համար մեծ պատիվ էր խաղը կրկնել վիրահայ հանդիսատեսի համար։ Այսօր ինձ համար ամենամեծ երջանկություններից մեկն էր ոչ թե նրա, որ ես ինչ-որ դեր եմ ստացել, ոչ, որ իմ բալիկներից մեկը, երիտասարդ ռեժիսորներից մեկը հանձն առավ այսպիսի ներկայացման, ծանր ներկայացման, և կարող եմ նույնիսկ ասել, որ շատ յուրովի մոտեցավ։ Ինձ համար իսկապես շատ լավ դեր էր, և կարամ ասեմ, որ էլի բախտս բերել է, որ ես ավագ սերնդի հետ եմ խաղացել, որովհետև այնքան քիչ են մնացել մեր թատրոնում ավագ սերունդը, և պիտի հարգենք, պահպանենք նրանց, և շատ բան սովորենք բեմում նրանցից, որովհետև նրանք շատ բեմական կյանք են անցել, և դու երբ իրենց հետ խաղում ես, դա մեծ փորձ է քեզ համար, քո կյանքի համար։ Ներկայացումը նվիրվեց Հայաստանի վաստակավոր և Վրաստանի ժողովրդական արտիստ Էմմա Ստեփանյանի և Հայաստանի և Վրաստանի ժողովրդական արտիստ Դորի Ամիրբեկյանի հիշատակին։